Նիաս Մուհամմադ Խաքսարի համար շատ բան է փոխվել 2021 թվականի օգոստոսից, երբ Ջալալաբադի Բանուկ փողոցներում սկսեց իր տաքսի ռիկշան վարել։ Նախքան Թալիբների իշխանության վերադառնալը Խաքսարը հայտնի լրագրող էր, որը 10 տարի լուսաբանում էր Նանգարհար նահանգի իրադարձությունները։ Բայց հետո YouTube-յան հեռարձակմամբ լրատվամիջոցում նրա կարիերան դադարեց։ Աշխատում էի YouTube-յան ալիքում, երբ մի օր ինձ ասացին, որ այլևս իրենց պետք չեմ։ Ստիպված պարտքով գումար վերցրեցի Ջալալաբադում ռիկշա գնելու համար, որպեսզի կարողանամ ապրուստ վաստակել և ընտանիքս պահել։ Երկու երեխաների հայր Խաքսարն ասում է, որ դժվարությամբ է ծայրը ծայրին հասցնում։ Նրա նման հազարավոր լրագրողներ կորցրել են իրենց աշխատանքը Թալիբների իշխանության գալուց հետո։ Մեդիային աջակցող կազմակերպությունների տվյալներով 2021 թվականի օգոստոսից ի վեր փակվել է ավելի քան 230 լրատվամիջոց։ Մտասիֆոնա վազիյատ խաբարնագարոն դար հաքսո նոկոտե։ Աֆղանստանում լրագրողների համար իրավիճակը մտահոգիչ է։ Կապի մեջ ենք մեր տարածաշրջանային գրասենյակների հետ, հատկապես Նանգարհարում փորձում ենք աջակցել լրագրողներին և լուծել նրանց խնդիրները։ Լրատվամիջոցների փակվելը միակ խնդիրը չէ, իրենց գործնեության համար լրագրողներին կարող են կալանավորել։ Միայն անցած ամիս ոստիկանությունը խուզարկություն է իրականացրել Ջալալաբադում գործող Համիշաբահար հեռուստառադիոկայանում, կարգադրելով փակվել, երբ այն սեմինարներ էր կազմակերպել տղամարդ ու կին աշխատակիցների համար։ Քաբուլում և Նանգարհարում Թալիբների իշխանության ներկայացուցիչներին ուղված Ամերիկայի ձայնի հարցումները անպատասխան են մնացել։ Ավելի վաղ նահանգային իշխանությունների ներկայացուցիչը հայտարարել էր, որ լրատվամիջոցների համար պայմանները բարվոք են։ Ընդհանուր առմամբ լրագրողների վիճակը այստեղ լավ է։ Նահանգային իշխանությունները փորձում են օգնել լրագրողներին աշխատանք գտնել։ Խաքսարը մռայլ բնութագրեց մեդիայի իրավիճակը հայրենի նահանգում։ Իրավիճակը օրեցօր վատթարանում է, հատկապես աշնանից Աֆղանստանում բազմաթիվ լրատվամիջոցների աշխատանքը խաթարվել է, մասնավորապես որոշ նահանգներում։ Լրագրողներ առանց սահմանների միջազգային կազմակերպությունը համամիտ է։ Կազմակերպության ներկայացմամբ իշխանություն Թալիբների վերադարձը արմատապես փոխել է մեդիայի դաշտը և լրագրողների համար իրավիճակը հղի է լուրջ հետևանքներով։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,